Սիրո խոստովանությունը թանկեն ստել Ղարաջալա գյուղի բնակիչներից մեկի վրա տղան իր 5 ընկերների հետ որոշել է սիրած աղջկան առաջարկություն անել։ Անակնկալի ընթացքում ոստիկանությունը մոտեցել ձեռք խնդրելու արարողության բոլոր 7 մասնակիցները տուգանվել են։ Տղաներն ասում են, որ պարետային ժամի կարգը չեն խախտել, դրսում եղել են ժամը 20:00-ին։ Ոստիկանությունը հավանաբար խախտում է համարել 3-ից ավելի մարդու ներկայությունը մեկ վայրում։ Գյուղի հրապարակում սրտի տեսքով կրակ են վառել 7 հոգու համար տուգանքի ընդհանուր գումարը 21,000 լարի է, մոտ $7,000։